ձայն էր, բարձր լսում էր, մենք լրագրողներով ուզում էինք հասկանալ դուք ինչի վրա էիք գոռում, ինչ գոռոցներ կամ ում վրա, ինչ թեմայի շուրջ էր այդ ամեն ինչը։ Հարգելի գործընկերներ, տենց առանձնապես նմանատիպ գոռգոռոց կամ վեճ որպես այդպիսին չի եղել, կանոն նիստի պահպանելու համար ընդամենը ասել ենք լռություն դահլիճում, նմանատիպ ուրիշ բան չի եղել, ինչ չգիտեմ։ Չէ, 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 բնավ, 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 բնավ։ Չէ, ձեզ ասում էին ինչու սրեցիք իրավիճակը, ուժեղները եկան գնացին, դուք էլ գոռալ։ Ես զարմանում եմ ձեր այս երևակայությամբ, պարոն Կիրակոսյան, դուք մինչև հիմա ինչու ֆանտաստ գրող չեք դարձել։ Չէ, անկեղծ չէ։ Հայցում պատասխանում եմ, պատասխանեցի քիչ առաջ։ Այդ թեման քննարկվել է ձեր Չէ, ընդհանրապես, այդտեղ ինչ կար իմ պահվածքի։ Համեցեք, ինչ կար իմ պահվածքի հետ, ինչ կար կապված, պարոն Կիրակոսյան, ուզում եմ հասկանալ։ Որ սրեցիք իրավիճակը։ Ինչով սրեցի։ Հիմա սա բանն է, մի բառ ասեմ, պետք է հակադարձեք, թե թույլ կտաք հարցս տամ բովանդակային։ Ինձ թվում է ավարտում եք ձեր հարցը, դրա համար եմ պատասխանում։ Դե ավարտեք, շատ լավ, ավարտեք։ Անցյալ խմբակցության նիստի ժամանակ, պարոն Ալեքսանյան, քննարկվեց ձեր կողմից նիստը վարելու ընթացքում լարվածություն առաջացնելու դրվագը, ուժայիններին ներս հրավիրելու պահը, թե ոչ, որտեղ մենք ականատես եղանք, որ դրանից հետո Ուժեղ Հայաստան պատգամավորները դուրս եկան և գնացին։ Ահա հարցը։ Ոչ, նման հարց չի քննարկվել առհասարակ, որովհետև լրիվ աշխատանքային իրավիճակ է դահլիճում տեղի ունեցել։ Ես նկատողություն եմ արել պատգամավորին տեղից խոսելու համար, պատգամավորը շարունակել է, ես նորից եմ նկատողություն արել, պատգամավորը նորից է շարունակել, ես այլ կարգապահական միջոց եմ կիրառել, պահանջելով, որպեսզի պատգամավորը մեկ օրվա նիստի ընթացքում լքի դահլիճը և դահլիճում չլինի։ Պատգամավորը հայտնել է, որ դահլիճից դուրս կգա, երբ ինքը կուզենա, ինչը խախտում է, և կանոնակարգ օրենքի համաձայն նախագահողը այդ պահին պարտավոր է ներս հրավիրել անվտանգության աշխատակիցներին, որպեսզի վերջիններս հեռացնեն պատգամավորին, բայց քանի որ անվտանգության աշխատակիցների ներս մտնելուն պես պատգամավորը հայտնեց, որ ինքը պատրաստ է լքի դահլիճը, ես լսել եք, հուսով եմ, որ աշխատակիցներին խնդրեցի չմոտենալ, քանի որ պատգամավորը ինքնակամ պատրաստվում է լքել դահլիճը։ Այսինքն ամեն ինչ, մի վայրկյան ավարտեմ, այսինքն ամեն ինչ տեղի է ունեցել բացարձակապես Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի սահմաններում, պարկեշտության սահմաններում, մինչև վերջի պահը պարոն Ղազինյանի հետ խոսել եմ դուքով, մինչև վերջի պահը փորձել եմ այնպես անել, որպեսզի իրավիճակի լարումը կամ սրումը մինիմալ լինի, բայց այնուամենայնիվ, կներեք, բայց այնուամենայնիվ Ազգային ժողովի նիստերի ընթացքում կարգ ու կանոնը պետք է պահել։ Ներողություն, պարոն Ալեքսանյան։ Ավարտի թող հետո։ Ներողություն, պարոն Ալեքսանյան, ասում են, որ ընդդիմադիրներն ասում են, որ դուք յուրաքանչյուր ելույթից հետո քաղաքական մեկնաբանի նման մի հատ կոմենտ եք թողել, մի հատ միտք եք ասել, ինչը բան արա, Ազգային ժողովի կանոնակարգի խախտում է, դուք ինչու եք մեկնաբանում։ Այդպես չի, նախ Ազգային ժողովի կանոնակարգով արգելված չի նիստը վարողին որևիցե պահի արտահայտվել, դա մեկ, երկրորդը նիստը նախագահողը պարտավորություն ունի ապահովել նիստի բնականոն ընթացքը։ Նիստի բնականոն ընթացքը ինքը լայն եզրույթ է։ Իմ ընկալմամբ, երբ խոսում է Ազգային ժողովի ամբիոնից պատգամավորը և փաստացի ապատեղեկատվություն է հայտնում քիչ առաջ տեղի ունեցածի մասին Ազգային ժողովում, նախագահողի պարտավորությունն է նաև ինչ որտեղ ճշգրտում մտցնել, որովհետև դուք տեսաք, որ տիկին Արեգա Հովսեփյանը իր ելույթում ասեց՝ Արայիկ Հարությունյանը ինձ հարցրեց, արդյոք ես ճանաչում եմ Արցախը Ադրբեջանի կազմում։ Հիշում եք, ուղիղ մեջբերում եմ անում իր խոսքից։ Այնինչ, Արայիկ Հարությունյանը նման արտահայտություն և բառակապակցություն չի ասել։ Ես պատրաստվում էի ընդամենը մեջբերել այդ արտահայտությունը։ Դե, հարգելի գործընկեր, ես տիկին, հարգելի Ռուզաննա, ես մեղավոր չեմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները որոշել են նոր քաղաքականություն որդեգրել, գալ Ազգային ժողովի ամբիոնի մոտ և մեզ վերագրել բաներ, որոնք որ մենք չենք ասել։ Խնդրեմ, համեցեք։ Տեսեք, երբ որ դուք ընտրվում եք խոսնակ, այդ թվում Կոջոյանը, նաև Ռուբինյանը, դուք խոստանում եք, որ դուք խտրականություն չեք ունենալու, չեք լինելու միայն ՔՊ-ի խոսնակը, դուք լինելու եք ընդհանուր ամբողջ Ազգային ժողովի պատգամավորների խոսնակը, չէ՞։ Փոխխոսնակը իմ դեպքում, խոսնակը Ռուբինյանի դեպքում, այո։ Բայց հիմա մենք տեսնում ենք, եթե թույլ տուք, հասնեմ։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ թվում Կոջոյանը Աննա Գրիգորյանի ելույթի ժամանակ ժամանակ, սենց միջամտում ա, ինչ-որ բաներ ա ասում, եւ կիսատ ա անում, հետո նորից վերադառնում ա, դուք էլ երբեմն ինչ-որ ռեպլիկներ եք անում անընդհատ, ձեր կարծիքն եք հայտնում եւ այլն, դա Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի որ հոդվածով ա սահմանված, որ դուք առանց անընդհատ մտնեք, տենց կոմենտներ անեք։ Եվ Չէ, ինձ թվում ա դուք դրանով չեք սադրում ընդդիմադիրներին։ Կներեք, բայց չէ, ինձ թվում ա դուք նախ երբ որ ասում ենք, որ պետք ա լինի բոլորի խոսնակը կամ փոխխոսնակը, ինձ թվում ա վերջին օրերին նիստերը վարելու իմ ընթացքից տեսած կլինեք, որ ընդհանրապես տարբերակում չեմ դնում ՔՊԱ-ական, Ուժեղ Հայաստանական եւ հայաստանական պատգամավորների միջև, ով անկարգություն է անում, ով խախտում է նիստի բնականոն ընթացքը, բոլորին տալիս եմ նախազգուշացումներ, բոլորի նկատմամբ կիրառում եմ կարգապահական տույժեր, որպեսզի ապահովեմ դահլիճում նիստերի բնականոն ընթացքը։ Եւ այդ մասին նաեւ ընդդիմադիր հայտնի պերսոնաժ պատգամավորը իր հարցազրույցում, կարծեմ երեկ էր, որ լրագրողներից մեկին հայտնեց, որ նույնիսկ սեփական խմբակցության պատգամավորների նկատմամբ բավականին կոպիտ բառապաշար է օգտագործում Ալեքսանյանը, ինչը իհարկե այդպես չի, բայց առնվազն մարդը տեսել է, որ կա այդ համահավասարությունը եւ ընդդիմադիր պատգամավորն անգամ արձանագրել այդ համահավասարությունը։ Հիմա ես մեղավոր չեմ, որ մեր խմբակցության պատգամավորները այդ նախազգուշացումներին վերաբերվում են լուրջ եւ ըստ պատշաճի։ Այնինչ այսօր պարոն Ղազինյանը, ցավոք սրտի եմ սա ասում, այդպես չվերաբերվեց, որովհետև կներեք, նորից եմ ասում, չի կարելի նախազգուշացումից հետո շարունակել խոսել, հետո խոսելուց հետո էլ էլի խոսել ու վերջում էլ ասել, երբ կուզեմ, այդ ժամանակ դուրս կգամ դահլիճից։ Կներեք, չի կարելի, այդպես չի լինելու։ Բայց դուք էլ եք պատգամավոր, Ղազինյանն էլ է պատգամավոր։ Եթե դուք Այո։ ռեպլիկներ եք անընդհատ անում, իրենք էլ հետևաբար, եթե հավասարություն է, իրենք կարող են ռեպլիկ անել, չէ՞ ստացվում։ Չէ, չի ստացվում։ Չէ, չի ստացվում, դե կներեք, որտեվ դա իսկ կներեք, դա ի սկզբանե հավասարություն որպես այդպիսին չկա, որտեվ նիստը վարողը մեկն է։ Այդտեղ ի սկզբանե հավասարություն չկա։ Անընդհատ կարող եք ռեպլիկներով Չէ, հիմա ես հասկանում եմ, որ հիմա ընդդիմությունը ձեզ թեզ ա տվել, որը դուք անընդհատ փորձելու եք շարունակել, թե իբր դա է պատճառը, ոչ, դա չի պատճառը տեղի ունեցածի։ Տեղի ունեցածի պատճառը այն է, որ պատգամավորը որոշեց, որ ինքը պետքա չենթարկվի նիստը նախագահողի պահանջներին, որոնք օրինական էին եւ բխում էին Ազգային ժողովի կանոնակարգ օրենքից։ Խնդրեմ։ Պարոն Ալեքսանյան, այսինքն նիստը վարողը անընդհատ կարող է պատգամավորների ելույթներից հետո պարբերաբար ռեպլիկներ անել, թե ըստ կանոնակարգի պետք է հերթագրվի արտահերթ ելույթի համար, նա ելույթով է ամեն ինչը ասի։ Կանոնակարգը ո՞նց է, նիստը վարողը անդադ կարող է ցանկացած ընդդիմադիր պատգամավորի խոսքից հետո ռեպլիկներ անի, ընթացքում ռեպլիկներ անի, թե ասի ելույթ ունենամ, արտահերթ ելույթ ունենամ ու նա ելույթով իր դիտարկումները անի։ Ես չեմ հասկանում, թե դուք ինչու եք այդ իմ կողմից հնչած արտահայտություններին վերագրում ռեպլիկ բառակապակցությունը, գուցե դա այդպես բան ան։ Շատ լավ, այնուամենայնիվ։ Ես հստակ նկարագրեցի իրավիճակը, երբ որ հնչում է հստակ ապատեղեկատվություն Ազգային ժողովի ամբիոնից, բացարձակ սուտ, կատարյալ, ակնհայտ սուտ, որը կարելի է ուղղակի բացել, YouTube-ը հետ տալ, մատով ուղղակի, այն որ հետ սեղմում եք երկու անգամ, 10 վայրկյան հետ է գնում, այդպես մի քանի անգամ սեղմել, հետ տալ ու լսել հարցը։ Երբ որ նման սուտ է հնչում, այո, ես իմ պարտականությունն եմ համարում այդ սուտը ջրի երես հանել, կներեք։ Կներեք։ Ես Աննա Գրիգորյանի ելույթի ժամանակ նիստ չեմ տեսել, դրվագը լավ չեմ հիշում, չեմ կարող մեկնաբանել, բայց ես ասում եմ ձեզ կոնկրետ դրվագը։ Եթե մեր գործընկերները չեն ուզում նման, որպեսի նախագահողը միջամտի եւ հստակություն մտցնի իրավիճակում, ապա խորհուրդ եմ տալիս եւ ուղղակի խնդրում եմ Ազգային ժողովի ամբիոնից սուտ չխոսել։ Չէ, չեմ կարող ես այդ պահին արտահերթ, կներեք, այդ պահին ես չեմ կարող արտահերթ ելույթ ունենալ, որովհետև դա թեկնածուի եզրափակիչ ելույթն էր։ Եթե նմանատիպ հնարավորություն լիներ, չէի զլանա եւ հենց այդպես կանեի ու կներկայացնեի, որ դա սուտ է։ Բայց կներեք, որտեվ նաեւ ինչը վերաբերվում է կոնկրետ իրավիճակին, տեսեք, ինչ է նշանակում նիստի բնականոն ընթացք։ Երբ որ գալիս են Ազգային ժողովի ամբիոնից, օրինակ ես որ գամ հիմա այստեղ կանգնեմ ու ասեմ, որ դուք քիչ առաջ հայհոյել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացին, դուք բնականաբար տեղից կարձագանքեք, ճի՞շտ է։ Չէ, եթե ես հիմա սուտ ասեմ ձեր մասին, ձեր ասածի մասին, դուք տեղից կարձագանքեք։ Բնականաբար լարում կսկսի եւ եւ այդ ամեն ինչը կխաթարի նիստի բնականոն ընթացքը։ Եւ ես տեսա, որ պատգամավորների կողմից կար նաեւ որոշակի ընդվզում, եթե կուզեք, որովհետեւ ամբիոնից քիչ առաջ սուտ էր հնչել։ Եվ այդ Պարոն Ալեքսանյան, այսօր ձեր իշխանական պատգամավորներից Արեգ Հովսեփյանին վիրավորել են։ Ո՞վ է, ո՞վ է վիրավորել։ Ուղիղ խոսքով, օրինակ, ես չիներ ասում, չգիտեմ ինչ, դուք ինչու չընդհատեցիք։ Չէ, կներեք, կներեք, չէ, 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 մի վայրկյան, դա Արեգայի մասին չի ասում, Արեգա Հովսեփյանի մասին չի ասում, դուք հիմա խեղաթյուրում եք։ Դե տեսեք հիմա դասական իրավիճակ, հարգելի գործընկերներ։ Մարդը մեկնաբանելով Նարեկ Կարապետյանի խոսքը, որ Նարեկ Կարապետյանը իբր խոսքը երկարացնում է, այսպես բանա մանևրում է, իր խոսքը հեռվից է բերում, քանի որ ուղիղ խոսքը էշին են ասում։ Այսինքն դա ուղղված չէր այդ բառը, որը որ վիրավորական է ակնհայտորեն, հաստատ ուղղված չէր Արեգա Հովսեփյանին, դուք եկել էստեղից ասում եք, այ ձեզ սատարող քաղաքական թիմի ներկայացուցիչները նույն գործելակերպն են վարում ազգային ժողովի դահլիճում, եւ ես էլ ստիպված եմ, եւ ես էլ ստիպված եմ լինում, հարգելի գործընկերներ, միջամտ։ Լավ, եղավ, Ալիկ Ալեքսանյանը, Ալիկ Ալեքսանյանին է, ճիշտ է, պատկանում ձեր լրատվամիջոցը, որը Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ։ Դե ես ընդամենը ասում եմ, որ այդ համանման գործելաոճը նկատելի է։ Լրագրողը չէ, ասում եմ ձեր լրատվամիջոցին սատարող։ Հիմա ի՞նչն ա տեղ, ի՞նչն ա անհասկան, ի՞նչն ա խնդիր, ուզում եմ հասկանամ, այդպես չի։ Սեփականատերը Ուժեղ Հայաստանի անդամ չի, չէ, վատ կամ լավ բանով չեմ ասում, նորմալ է, իրավունք ունի, սեփականության իրավունքով տիրապետում է լրատվականի, ի՞նչն ա խնդիր։ Չէ, լավ, չունի, համարենք չունի, ներողություն եմ խնդրում, եթե ձեզ տհաճ թվաց իմ այս ձևակերպումը։ Գործընկերներ, հարցեր կան։ Շատ լավ, ներողություն եմ խնդրում նորից։ Արամ Վարդանյանը այս դեպքի համեմատում Արամ Չապոյանի դեպքի հետ, ասում է, բա այդ ինչու չհեռացրեցիք։ Արդյոք այդ դեպքերը համատեղելի են, ու երբ որ ընդդիմությունը վերադառնա դահլիճ, էլի, երբ որ ընդդիմությունը վերադառնա դահլիճ, այդ սադրիչ կամ, չգիտեմ, նիստը խաթարող իրադարձություններից, քայլերից ոնց պետք է մեծ անենք, որ այդ դեպքերը տեղի չունենան։ Շատ պարզ, կարծում եմ, գործելաոճում ուղղակի փոփոխություններ պետք է չլինեն եւ նիստը պետք է վարենք ըստ կանոնակարգի, ինչպես որ արել ենք մինչեւ այժմ, իսկ ինչ վերաբերում պարոն Չախոյանին, ես չեմ հիշում դրվագ, որ պարոն Չախոյանին հնչի նկատողություն կամ նախազգուշացում եւ վերջինս օրինակ ասի, ես էլ ձեզ եմ նախազգուշացում հայտարարում, կամ օրինակ ասի, չեմ լռելու, երբ ուզեմ խոսելու եմ, կամ ասի, դուրս չեմ գալու, երբ իրեն հրահանգվի վարողի իրավունքով, որպեսզի նա դուրս գա դահլիճից։ Չեմ հիշում նմանատիպ դրվագ։ Եթե նմանատիպ դրվագ ա եղել, ապա հա, այդ ձեր պարոն Վարդևանյանի բերած օրինակը շատ տեղին է, եթե չի եղել, ինչը ես գիտեմ, որ չի եղել, հետևաբար տեղին չէ։ Խնդրեմ։ Պարոն Ալեքսանյան, ասացիք, որ ընդդիմադիր ձեր գործընկերներից ոմանք սուտ են արտաբերում, չի արձագանքելու կարիք է զգացվում, նաև տեղից են խոսում, այսինքն ակնհայտորեն խախտում են ոչ միայն ազգային ժողովի դահլիճում գտնվելու կանոնակարգը, էթիկական նորմերը, այլ նաև գուցե այն պայմանավորվածությունը, որը ձեռք է բերվել կառավարող ուժի և ընդդիմության միջև, լինել կառուցողական, չընդհատել կարմիր գծերը, բարեկիրթ բանավեճ վարել և այլն։ Պարոն Ալեքսանյան, ձեր տպավորությամբ արդյոք ընդդիմությունը մտադիր է խախտել այս վարքագծով ձեռք բերված պայմանավորվածությունը կամ գոնե այդ պայմանավորվածության խախտման եզրին եք այս պահին։ Չէ, չեմ կարծում։ Չեմ կարծում, որ պայմանավորվածության խախտման եզրին են։ Կարծում եմ ավելի շատ պարոն Ղազինյանը այդ պահին տվել է էմոցիոնալ արձագանք իրավիճակին, ինչ չեմ խրախուսում, բայց այնուամենայնիվ կարծում եմ տեղի ունեցածը պահի ազդեցության տակ էմոցիոնալ արձագանքի շրջանակներում է։ Կարմիր գծեր, ուզում եմ շեշտել, նույնիսկ այդ պահին չեն հատվել եւ բառապաշարը ազգային ժողովի դահլիճում դուրս չի եկել այն սահմաններից, որոնք որ մենք գծել ենք, ինչը նաև դուք եք, ինչի ականատեսը նաև դուք եք եղել, հարգելի գործընկերներ։ Նմանատիպ իրավիճակներ կարող են լինել, իհարկե ցանկալի է, որ չլինեն, բայց կարող են լինել, բայց կարևոր է նաև այդ իրավիճակներին արձագանքը։ Իսկ ինչ վերաբերվում ազգային ժողովի, ախր մենք այս առաջին նստաշրջանի մեկնարկից ի վեր ինչ տեսակ բան ասես չտեսանք։ Ընդդիմադիր գործընկերները գալիս են, ասում են, առաջին անգամ վարչապետ Փաշինյանը նոր սահմանադրության մասին խոսել է, երբ որ պատերազմը պարտվել են եւ Ալիևը դրա մասին ասել է։ Սուտ։ Բացարձակ սուտ, 2 րոպե հետո դրա մասին ասենք, հրապարակում ենք բանը։ Ու կարծեմ, եթե չեմ սխալվում, պարոն Ռուբինյանը հենց նախագահողի դիրքերից կարդաց ամսաթվով, թե երբ է դա տեղի ունեցել։ Հարգելի գոր, մեր քաղաքացիներին մենք պարտավոր ենք նաև, եթե հնչում է բացարձակ ապատեղեկատվություն, զերծ պահենք այդ բացարձակ ապատեղեկատվությունից, որովհետև քաղաքական գործիչները և խորհրդարանը առհասարակ պատասխանատու է դրա համար։ Հիմա հասկանում եք, մարդը կարող է ազգային ժողովի նիստը նայում, ինչ որ բանի մասին մեր գործընկերները ընդդիմադիր մի սուտ բան են ասում, այս մարդիկ էլ դրա հիման վրա ինչ որ էս կամ այն բանն են անում իրանց կյանքի հետ։ Այսինքն այդ սուտ արտաբերելը, մանիպուլյացիաները արդյոք միտված չեն սադրելու մթնոլորտը։ Իսկ իմ կարծիքով ընդամենը քաղաքական ռեժիմը որ կա լինել Իմ կարծիքով ուղղակի մեր ընդդիմադիր գործընկերների քաղաքական օրակարգը, թույլ տվեք ասել, այդքան էլ բովանդակալից չի, եւ եթե դրանից հանենք սուտը առհասարակ, այն մեղադրանքները, որոնք հիմնված են միայն ու բացառապես ստի վրա, տակը գուցե շատ բովանդակություն չմնա, եւ նրանք ստիպված են լինում դրանով լցնել իրենց խոսույթի բովանդակությունը։ Նույն Տիկին Հովսեփյանը, օրինակ, ես չհասկացա, թե ինչ պարոն Հարությունյանին վերագրեց մի բան, որը վերջինս չէր ասել։ Անկեղծ չեմ։ Չէ, կներեք, մի վար Տարեգրության համատեքստում եւս մեկ հարց։ Կներեք, բայց հաշվի առնելով այն զգացական կոնտեքստը, որը հարցին տվեց նախ Աննա Գրիգորյանը, էլի ստելով ազգային ժողովի ամբիոնից։ Հասկանում եք, մի բան է, չէ, կներեք, մի դե քաղաքական ելույթ չի, կներեք, սուտ է։ Քաղաքական ելույթը, հարգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ, պարտադիր չի, որ իր մեջ պարունակի սուտ։ Պատգամավորների ելույթները որոշել եք ցենց գրաքննել, որն է սուտ, որը ճիշտ, բայց դուք էլ ձեր սուտը ունեք։ Չունենք։ Դե ունենք, դե ունենք, թող գան մի անգամ ցույց տան, բայց ինչի՞ էսքան բա կներեք, բայց ինչի՞ էսքան ժամանակ մեկը իր հերթական ելույթի ընթացքում չեկավ այդ սուտը ցույց չտվեց, եթե ունի։ Ո՞րն է ցույց, որը, օրինակ բերեք։ Որը, օրինակ բերեք։ Դե նույն դուք կրկնում եք, որ սահմանության հետ կապված իրանք այլ կարծիք ունեն։ Այլ կարծիքը ո՞րն է, կա փաստ։ Հարգելի գործընկերներ, կա վարչապետի կայքում հրապարակված իր ուղերձը 20 թվականի սահմանադրության օրվա հետ կապված։ Չէ, իրանք այդպես չեն ասում։ Հիմա տեսեք, դուք եք մանիպուլացնում, հարգելի Ռուզաննա, մի առեք։ Բարեկրթության համատեքստում եւս մեկ հարց, պարոն Ալեքսանյան, ես ավարտեմ, հարգելի գործընկերներ, քանի որ առաջիկայում ազգային ժողովի դատին է ներկայացվելու կառավարության ծրագիրը եւ բնականաբար կառավարության ղեկավարը ներկայացնելու ծրագրի պարոն Ալեքսանյան, տվեք ձեր ծառայություններով մի հարց տալ։ Արդյոք ակնկալում եք, որ ընդդիմությունը կշարունակի մնալ քաղաքակիրթ, բարեկիրթ, կառուցողական ռեժիմի մեջ, հատկապես նկատի ունենալով այն հանգամանքը, որ նախորդ գումարման ազգային ժողովում ազգային ժողով կառավարություն հարցուկապասխանները ընթացել են լարված ջրագրգիռ։ Ես կարծում եմ դա ընդդիմության շահերից է բխում առնվազն։ Եթե իրենք իրենց շահերը հետապնդեն, ապա պետք է իրենց այդպես պահեն։ Պարոն Ալեքսանյան, իսկապես, եթե ձեր ձեռքը դնեք ձեր խղճին ու ասեք, էլի, Ղազինյանի արածը նենց պահվածք էր, որ դուք պատածային ներս հրավիրեք, օրինակ ինքը իր գնահատմամբ ասեց, որ դա տղամարդավարի չի, այսպիսի որակում տվեց։ Ինչ բան, ասենք, այն աստիճան դուրս էր եկել իրավիճակը վերահսկողությունից, որ պատածան ներս գա։ Չէ, կներեք։ Հարգելի Ռիփսիմը, տիկին Ջեբեջյան, թույլ տվեք ասել, որ ոչ ուժի ցուցադրություն էր, ոչ էլ իրավիճակը դուրս էր եկել ինչ-որ տեղից, բայց կա հստակ կանոնակարգ օրենք։ Այն կանոնակարգը, որի մասին ձեր ընդդիմադիր գործընկերները պարբերաբար խոսում են, հստակ ասում է, թե նախագահողը ինչ պետք է անի այն բանից հետո, երբ ինքը կիրառում է կարգապահական տույժ պատգամավորի նկատմամբ, այն է դահլիճից հեռացում մինչև տվյալ օրվա նիստերի ավարտը, եւ պատգամավորը չի ենթարկվում դրան։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում հստակ գրված է նախագահողի հաջորդ գործողությունները։ Այդ գործողությունները իրենցից ենթադրում են անվտանգության աշխատակիցների միջոցով պատգամավորի հեռացում, որտեվ կներեք, բայց նիստը նախագահողը երբ ինչ-որ մեկին հեռացնում է դահլիճից, այդ ինչ-որ մեկը, անկախ նրանից թե ով է, պետք է հեռանա դահլիճից, ինչ է նշանակում տղամարդավարի չի։ Իսկ չէ, կներեք, ի՞նչ է նշանակում տղամարդավարիչը։ Դե պարոն Ղազինյանն էլ այդ դեպքում դե տղամարդավարին է, տղամարդավարին է։ Պարոն Ղազինյանն էլ մինչև այդ ասաց, երբ կուզեմ, այդ ժամանակ դուրս եկամ, բա ինչի մի րոպե հետո դուրս եկավ, էդ էլ տղամարդավարին։ Հա, այդ ժամանակ ուզեց։ Այ տեսեք, տղամարդավարի մակարդակ եմ ասել։ Չէ, կներեք, դա լավ դաս չի տանելու։ Եթե սկսենք տղամարդավարիով խոսել, հավատացնում եմ ձեզ, շատ ավելի շատ ու շատ ավելի երկար կխոսեմ ու նորից վստահ չեմ, որ դա մեր հարգելի գործընկերների շահերից կբխի։ Այնպես որ առաջարկում եմ խոսել կանոնակարգի դաշտից եւ ոչ թե տղամարդավարի դաշտից։ Պարոն Ալեքսանյան, ընդդիմադիր հանձնաժողովի նախագահների ընտրելն է, որոշում ինչ որոշում կայացնել։ Ընտրությունից հետո կներկայացնենք մեր դիրքորոշումը։ Մինչ այդ խմբակցության ղեկավարը, եթե հարկ համարի, ձեզ կարող է ներկայացնել, ես խմբակցության դիրքորոշումը չեմ ներկայացնում։ Վաղն ընտրությունը հայտարարեցին։ Տեսեք, դե չեմ հասցրել, տեղում չեմ եղել, չգիտեմ, ձեր հետ էի խոսում, որտեվ գերադասել էի ձեզ մեր խմբակցության հետ շփումներից, հարգելի լրագրողներ։ Բայց դուք չէիք որոշել այնտեղ, թե այսօր անել վաղ, այսինքն այդ հարցի շուրջ կոնսենսուս չկա։ Չգիտեմ, անկեղծ ես չեմ ֆիքսել այդ պահը։ Չեմ ֆիքսել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կհանդիպենք։